Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, անգամ եւս կողջուն եմ ձեզ AMG հեռուստաընկերության հիմնական հաղորդաշարով։ Իմ այսօրվա հյուրերը նորություն չեն, այս մեր տաղավարներս մենք արդեն ունեցել ենք մի քանի ելույթներ, բայց եւ այնպես ամեն անգամ, որ ես շփվում եմ իրենց հետ, իսկապես հոգեվոր վերանորոգում եմ ստանում եւ հավատում եմ, որ այո, կա ճանապարհ, այո, կա միջոց մենք մեզ օգնելու եւ շատ հաճախ ասում ենք, թե ինչ որ պետք է թրսից օգնություն եւ այլն եւ այլն։ Չէ, սիրելիներ, ես կարծում եմ, որ պետք է մենք մեր ճարը, գլխի ճարը գտնենք։ Եվ ահավասիկ այսօր ես մեծ ուրախությամբ կուզեմ իմ հյուրերը, որ արդեն հարազատներ դարձած են ինձ ներկայացնել ցեզի, ուրեմն mission learning mission-ի հեղինակ եւ ինչպես ասեմ ճիշտ բառը որը լա co-founder, չէ, կամ founder Ռուբեն Գարգալոյանն է եւ իր ցանկի գեսը, որ իրեն միշտ կողքին նստած է մեր շատ սիրելի Նարինե Շահրամանյանը։ Բարի երեկո, շնորհակալ եմ, որ դուք բազմասպաղ լալով այսօր մեր հյուրավերը անցածիկ եւ եկաք մեր հյուրի եղաք։ Շնորհակալություն եւ բարի երեկո ցես։ Բարի երեկո Ստեփան ջան։ Ուրեմն learning mission, ովքեր որոնք առաջին անգամ գլսեն, այսինքն կզարմանամ, եթե դուք Լոս Անջելես կապրիք եւ learning mission-ի մասին չեք լսած, ուրեմն Լոս Անջելեսա բնակ չեք։ Այո, եւ դրա համար բարձրապես ցես համար է, որ մենք վերականգնումը պիտի ունենք, Ռուբեն պիտի խնդրեի, որ learning mission-ի ստեղծված օրից մեզի բացատրես։ Ստեփան ջան, շնորհակալություն, մինչև սկսելը ուզում եմ ասեմ, որ շատ լավ ավանդույթ է ստեղծվել, ամեն տարի մենք գալիս ենք քո տաղավար եւ մեծագույն հպարտություն եմ ես զգում քեզպես լուսավոր խոր անձնավորության հետ լինել մի տաղավարում եւ շատ շնորհակալ եմ Ստեփան ջան, այն ինչ որ դուք անում եք մեր համար։ Ժորժ ջան, ասեմ, որ մենք անմիջապես պատերազմից հետո սկսեցինք մեր գործունեությունը եւ մեր ամբողջ նպատակն է հենց մեր զինվորներին այս պահին մեր ցանկը շատ ավելի մեր շահառուների ցանկը շատ ավելի online-ված է եւ այդ ցանկի մեջ ընդգրկված են նաեւ Արցախից մեր հայրենակիցները, նաեւ սահմանամերձ գոտում ապրող մեր հայրենակիցները եւ նաեւ բանակից զորացրված մեր զինվորները, ովքեր վերադառնում են եւ չգիտեն ինչ անեն, ինչով զբաղվեն եւ այս դարը պարզապես թելադրում է, պարտադրում է սովորել տեխնոլոգիաներ, որպեսզի Հայաստանը դառնա 21-րդ դարի պետություն եւ կիսվեմ ձեզ հետ, որ այդ բանը շատ մեծ տեմպերով իրականություն է դառնում, մեր փոքրիկ երկիրը դառնում է իրոք շատ տեխնոլոգիական հագեցած եւ գործը անսպառ է, գործը շատ է եւ մեր նպատակն է կրթել։ Մեր նպատակն է կրթել մեր այն լավագույն ջահելությանը, որը իր կյանքը եւ իր երանդը տրամադրում է պետությանը, մեր երկրին։ Եվ 5 տարվա ընթացքում մենք մոտ 400 շրջանավարտ ունենք այս պահին, մոտ 100 շրջանավարտ այս պահին աշխատում է հայկական IT կազմակերպություններում։ Եվ նաեւ կիսվեմ ձեզ հետ, որ մենք ականատես ենք եղել մեծագույն հաջողությունների մեր ուսանողների, որոնք միգուցե եթե չլներ ուսումնական առաքելությունը չեր լինի այդ հանձինս մեր ուսանողներից մեկը այս պահին հրատարակում է գիրք, ծրագրավորման գիրք, այսինքն ինքը ասել է արդեն այդ հմտության, այդ գիտելիքների ծավալին, որ ինքը գիրք է հրատարակում, հատուկ որ ինքն էլ կրթի, այսինքն մեր ուսանողները ունեն այդ գաղափարը կրթվելով, իրանք էլ են ուզում կրթեն, որովհետև իրենք տեսնում են այդ կրթությունը ինչ մեծ բարիք է տալիս, ինչ մեծ հաջողություն է տալիս իրանց կյանքում եւ իրանք ուզում են նույն բարությունը նույնը անեն իրենց հետնորդներին եւ դա մեզ անչափ գոհացնում է եւ մենք անչափ ուրախ ենք
եւ մենք ուղակի ուզում ենք կիսվենք ձեզ հետ այն բավականությամբ, որ դուք տեսնում եք արդյունքը գործեի, ինչի է դա բերում եւ ուզում եմ ձեզ խնդրեմ մասնակից դառնաք այդ գործընթացի։ Դուք էլ մասնակցեք ցանկացած ծավալով, ցանկացած ձևով, ձեր գիտելիքով, ինչով որ հնարավոր է, որովհետեւ մեծագույն հաճույք է, երբ որ դուք տեսնում եք այն մարդկանց, որոնք հասնում են այդ հաջողությանը եւ իրանք են ուրիշներին հաջողության հասցնում։ Շատ չխոսեմ, անջան միգուցե մի երկու բան դու էլ ավելացնես։ Ես այստեղ մի հատ հիմա որ բացատրում էի ու նայեն խելոք լսում էր։ Ես հիմա ուզում եմ մի բան հարցնեմ։ 2020 թվական ամենքս ամբողջ աշխարհացրիվ շաքի մեջ էինք։ Ամուսինը եկավ եւ ասեց, որ այս խաղապարը ունեմ։ Ինչ էր քո առաջին ռեակցիան։ Անկեղծ։ Անկեղծ։ Իհարկե, իմ ռեակցիան այն էր, որ այո, դու ճիշտ ես, որ դա շատ ճիշտ գաղափար էր, երբ որ Ռուբենը ասաց, գիտեք, ասում են, որ ոնց որ ամեն ինչ իր տեղը ընկավ այն բանով, որ սկզբում, տեսեք, մենք սկսեցինք շատ կոտրված։ Մենք բոլորս ուղղակի ջախջախված էինք այդ նորությունով, թե ինչպես պատերազմը ավարտեց եւ այդ կորուստը ամեն ինչը, ամեն տղան մեզ համար ոնց որ մեր տղան լիներ։ Եւ երբ որ նա ասաց, թե ինչպես է նա ուզում շարունակել եւ որ ուզում է learning mission-ը ստեղծել եւ դու ոնց որ կյանքը իմաստավորվեց նորից, որտեվ այդ պահին բոլորիս համար կյանքի իմաստը ոնց որ կորած էր։ Մեզ թվում էր, որ վերջ, ամեն ինչ ավարտվեց, բայց դրանով Ռուբենը մեզ բոլորիս թույլ տվեց նոր սկիզբ ստանալ, նոր իմպուլս եւ այդ իմպուլսը մենք էլ փոխանցում ենք մեր շահառուներին, որ իրենց կյանքը փոխեն մեր շնորհիվ, մեր օգնությամբ, ոչ թե շնորհիվ։ Չէ, շնորհիվ եւ օգնությամբ։ Շնորհք պիտի ունենաս, որ օգնես։ Եթե շնորհք չունենաս, չես կարող օգնել։ Ես Ստեփան ջան, թույլ տուր Նարինե ասացին ասեմ, որ մեր շուրջ հավաքվեցին մեր ընկերները, մեր հարազատները։ Մենք ունենք հզոր թիմ, որոնք այս տաղավարում չեն այսօր, բայց իրանք շատ մեծ աշխատանք են կատարում եւ իրանք իրոք անձնանվեր գործ են անում եւ շատ եւ քեզպես անձնավորություն նաեւ անձնանվեր գործ է անում մեր համար։ Մենք շատ շնորհակալ ենք քեզանից։ Գիտես, իրոք դա է հենց գաղտնիքը, որ մենք երկուսով նույնիսկ չէին կարողանա անել։ Այսինքն կան մի շարք հրաշալի անձնավորություններ, որոնք մեր կողքին են, որը մեր թիմն է, որը անում են ամենօրյա այդ բարդ, ես ասեմ, աշխատանքը, անձնանվեր աշխատանքը։ Եվ հույսով եմ ամսի 20-ին, երբ որ մենք հույսով եմ հանդիպենք, դուք կծանոթանաք այդ անձնավորությունները, իրոք բարձրագույն գաղափարի եւ մեծատարով մարդիկ են այդ մեր թմակիցները։ Ռուբեն ջան, ուրեմն նպատակս այդ է, որ նախ ասեմ, կարող է մարդիկ առաջին անգամ են լսում learning mission-ի մասին եւ ասեմ, որ այն անցիկ հերակա ուսում են ստանում ցեզանից, ստանում են մի հատ, այսպես ասած, լապտոպ եւ համակարգիչ եւ այդ համակարգիչի ընդմեջ են դուք այստեղից ուրեմն իրենց դաստիարակում եք, սովորացնում եք, դպրոցը, հերակա դպրոց է, ուսուցում է։ Ստեփան ջան, այդպես սկսվեց, բայց այս պահին մենք վարձում ենք ինստրուկտորներ Հայաստանում, որոնք Հայաստանում են ուսուցանում, ելի առցանց, որտեղ մենք ունենք մի շարք ուսանողներ, որոնք Իջևանում են, Գորիսում են, Վարդենիսում եւ այլն, այսինքն ամբողջ Հայաստանով սփռված եւ մեր նպատակն է այն մարդկանց, այն երեխաներին, ուսանողներին, ջահելներին, ովքեր չեն կարող ընդունվեն համալսարան կամ այս պահին օգնել իրենց ինչ պատճառներով օգնել իրենց այդտեղ որտեվ այս դարն է որ դու կարող ես ստանալ այդ կրթությունը, այդ հմտությունը, այդ պրակտիկան եւ կարող ես ռեալ գումար վաստնակել տեխնոլոգիաների մեջ։ Նաեւ նրանք ովքեր կդերես շատ, նաեւ նրանք ովքեր ընդունվել են, բայց ուզում են իրենց պրոֆեսիոնալ այդ հմտությունները ավելի զարգացնել, իրենց նույնպես դա։ Ուրեմն փաստորեն այդ այսպես ասենք, այն աշակերտները, որոնք օգտվում են ծեր ծառայությունից, դրանք անվճար են։
Միանշանակ։ Okay. Ուրեմն դա իրենց համար քանի որ ծրի է եւ այդ ամբողջ աշխատանքը նյութականի կարոտ է, այստեղ դուք non-profit ունեք եւ ինչ-ինչ ծրագիրներ եք մշակում, որբեսի քոյացնեք եկամուտ, որբեսի ծեր ծախսերին կարողանաք մեջ գալ։ Ճիշտ է իմ ասածը։ Միանշանակ, Ստեփան ջան։ So ուրեմն այս տարվա ծրագիրը ինչ է։ Այս տարի, տեսեք, դեկտեմբեր 20-ին մենք պատրաստել ենք շատ լավ ծրագիր, կոչվում է Speakeasy։ Speakeasy նշանակում է, որ անցյալ 100 տարի առաջ Շիկագո 1930-ական 20-ական թվականների այդ թվերի մթնոլորտ ենք ստեղծելու, մարդիկ գալու են underground, այսպես կոչեցյալ ոնց որ տեղ են հայտնվելու, լինելու է բարձրորակ երաժշտություն, շատ իհարկե ամեն ինչ գեղեցիկ մենք ձևավորում ենք, մեզ բոլորը օգնում են, պետք է ասեմ, ամեն մեկը մեզ սատար է կանգնում, լինի դա սեղան վարձել, թե քեյթերինգը, թե ձևավորումը, բոլորը մեզ ուղղակի օգնում են եւ նվիրատվություն են կատարում շատ մեծ, լինելու է շատ հաճելի, գեղեցիկ երաժշտություն, լավ ջերմ հանդիպումներ, խաղեր իհարկե, մենք անելու ենք այնպես, որ զվարճալի ժամանակը շատ զվարճալի ժամանց ենք խոստանում եւ ամեն մի տոմսը, որը դուք գնում եք, դա օգնելու է մեր ծրագրին եւ մենք միայնակ ոչինչ չենք կարող անել ամենաառաջին օրվանից, որ մենք առաջին դրամահավաքը արեցինք եւ համակարգիչներ գնեցինք եւ կարողացանք Հայաստանում բաժանել այդ համակարգիչները, ստեղծել խմբերը ամենաառաջին օրվանից առանց մարդկանց աջակցության մենք ոչ մի բան չէինք կարողանալ անել եւ հիմա եկել այն ժամանակը, երբ այդ աջակցության կարիքը կա, ամեն տարի մենք անում ենք մեր դրամահավաքը, այո, եւ մարդը տոմս է գնում, գալիս է եւ մենք մեր կողմից խոստանում ենք, այո, որ մարդը շատ լավ ժամանակ կանցկացնի եւ ուրախ կգնա տուն։ Եվ ծանոթանում է մեր ծրագրին եւ աջակցում։ Այո, եւ ծրագրի եւ իմանալով, որ այդ ասես ասած իր մասնակցությունը նաև ինչ որտեղ թրական ասացություն է տալիս։ Այո։ Ես էի ուզում իսկապես իմանալ եւ նաև մեր հերոստատիտողներուն հասցնել այդ իմաստով, որ իջարած որ ասեցիք ճիշտ է։ Մեր հայոց պատմության մեջ, թարավոր պատմության մեջ, հազարավոր տարվա պատմության մեջ միշտ ունեցել ենք ուրախ եւ տխուր ժամանակներ, դժվար եւ հեշտ ժամանակներ։ Հիմա այդ դժվար ժամանակներից որ անցնում ենք ու ամեն մեկ հայ Երանի գիտակցի այնպես ինչպես որ դուք գիտակցեցիք եւ ամեն մեկը ես միշտ օրինակ եմ բերում, ասում եմ, տեսեք ժողովուրդ, միշտ մենք ես ինչ ծներ եմ, հայ ժողովուրդը չի շատանում 10 միլիոնի վրա է։ Միշտ ասում են 3 միլիոնը Հայաստան է, 7 միլիոնը հիմա Սփյուռքում է, հիմա ասում են 2 միլիոնը Հայաստան է, 8 միլիոնը Սփյուռքում, ինչ որ է 10 միլիոնից ենգոմ մենք չենք գնում։ Եվ ինչու համար գիտեք, որովհետև ամեն մեկս 2 երեխա ենք բերում։ Այսինքն մարդուգին իրենց հետ 2 երեխա որ բերում են, թիվը չի շատանում, նույնն է մնում։ Երեքը նոր մի հատ կավելանա։ Սա մենք երեքի վրա չենք մտածում, երկուքով բավարարվում ենք եւ նույն թիվերը մնում ենք։ Սա ուրեմն 10 միլիոն ասենք, որ աշխարհում, ամբողջ աշխարհում 10 միլիոն կա։ Եթե 10 միլիոն անց մեգական աղյուս, այո։ Մենք ուրիշ բան չեմ ասում, մեկ հատ աղյուս, այդ կարմիր աղյուսը վերցնի ու դանի Հայաստան։ Ու ես մտածում եմ ասեն գիժ բաներ են անում եմ գրեցի like how many this and that ծրագիրներ կա չէ AI-ին ինչ ասես հիմա բանը չվիտին գանի քեզի համար ուրեմն գրեցի ասենք 10 միլիոն աղյուսով ինչ կարելի է եղբայր հսկայական քաղաք կսարքվի այո 10 միլիոն աղյուսով հսկայական քաղաք կսարքվի ուրեմն այն աշխատանքը, ծեր աշխատանքը, նման աշխատանքներ, որ մարդիկ տանում են, սրբազան աշխատանք է, իսկապես սրբազան աշխատանք է, որ ազգօգուտ աշխատանք է, Հայաստանանպաստ աշխատանք է, և դրա համար ես կկարծեմ, որ
մեր պարտականությունը նորից եմ ասում, ամեն մարդ չէ դրված զինվոր լինելու, բայց զինվորի օգնական լինելու համար ամեն մեկը կարող է զինվորի կոշիկի մասին մտածի, զինվորի ուտելու մասին մտածի, զինվորի հագնելու մասին մտածի եւ փամփուշտի մասին մտածի։ Այն աշխատանքը, որ դուք եք տանում, սրբազան է իմ համար։ Շնորհակալ եմ Ստեփան ջան։ So, ուրեմն, հիմա ինչպես կարելի է ամսուն 20-ին, ահա Վասիկ, այո, բացատրե։ Ուրեմն, որպեսի տոմսը գնեք, առաջինը QR կոդով, երկրորդը նկարագրության մեջ մենք կտեղադրենք լինքը, հղումը, որպեսի մարդիկ կարողանան սեղմել եւ դրանով տոմս գնել։ Նաև learningmissionarmenia.org եթե մարդիկ տպեն, այնտեղ հենց մեր landing page-ը առաջինը դա կբերի, քանի որ այդ event-ն է եւ նորից կրկնենք, որ դեկտեմբեր 20-ին 7-ից 9 կոչվում է Hero House։ Ավելին ասեմ, Եվ Գլենդելում է։ San Fernando Miraloma։ Այո, San Fernando ինքը շատ մոտիկ է Memorial Hospital, այդտեղ Miraloma փողոց է, այո։ Եվ 7-ից 9։ Եղել եմ այդ սրահը, շատ հաճելի սրահ է եւ շատ լավ է։ Շատ հաճելի է, շատ լավ է, ու գիտեք, եթե կարող եմ ասել, այս ամեն ինչի շնորհիվ մենք հենց այսօր խոսում ենք դրա մասին, որ այս 5 տարվա ընթացքում արդեն 100 հոգի օգնել ենք, աշխատանք են գտել, օգնել ենք ասելով, մենք իրենց օգնել ենք ինտերվյուների ենք պատրաստել, տվել ենք այդ պրոֆեսիոնալ հմտությունները, մեր ինստրուկտորները, եւ ամեն մեկը իրենցից բարձր աշխատավարձով աշխատանք ունի, եւ եթե նվազագույնը հաշվենք, նվազագույնը ամեն ամիս $100,000 վաստակվում է Հայաստանում ու ոչ միայն մեր շնորհիվ, մեր բոլորի շնորհիվ, մեր բոլոր աջակիցների շնորհիվ, որովհետև մենք մենակ 5-6 հոգով ոչ մի բան չենք կարողանալու անել, բայց մեր բոլորի շնորհիվ, մեր ազգի շնորհիվ դա կատարվում է։ Եվ մենք իհարկե միայնակը չենք, բայց հիմա մեզ պետք է օգնել, որպեսզի մենք շարունակենք մեր աշխատանքը 90-ից ավելի, կարծեմ 90, չեմ հիշում, սուտ չխոսեմ թիվը քանիս է, 90 քանի ունենք դիմորդ, այս տարի արդեն ընդունել ենք այդ մարդկանց եւ իրենց ուսումը շարունակելու համար պետք է հայթայթենք միջոցներ։ Մենք թմով հանակ ենք անում, որ ամենալավ investment-ն է դա, որտեվ փոքր գումարով դու կարող ես շարունակական ձեռք բերես մեծ գումար մեր պետության համար, որը շարունակական է եւ ամեն տարի աճում է։ Այսինքն դրապես investment երևի գոյություն չունի։ Ինչի մեջ էլ invest անես կարող է արժեքազրկվի, բայց դա միայն աճում է։ Այսինքն դա ամենալավ investment-ն է գումարային, ժամանակային մարդու մեջ, որը կարող է ընտանիք պահել, երեխաներ ծնել եւ երեխաները ստանան լավ ուսում, ապրեն բարեկեցիկ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն միայն ձեր այդ ինվեստիցիան կարող է մենակ վերև գնալ։ Դա հետաքրքիր պարադոքս է, բայց եւ իրապես պետք է ասել, նայեք, երբ որ տարիներ առաջ 90-ական թվականներուն, երբ որ Լոս Անջելեսի, ինչպես գիտեք, ես 88-ին ի վեր Լոս Անջելեսի մարզի մեջ որպես սոցիալական այդ օգնության կձի մեջ է ու պիտի մշակվեր gain պրոգրամը եւ լավ այսպես ժողովների մեջ բանից է եկած էր Սան Ֆրանցիսկոից մի հատ պրոֆեսոր կար, որ հետը խոսում էի, ասեցի այս gain պրոգրամը ինչով պիտի կերատասեք լավանա կանտե մյուսը ասավ տեսեք AFDC ունենք a family with dependent children որ մենք ամսական իրենց փող ենք տալի որ տանվածք տան food stamp ենք տալի որ ուտեն եւ ասեց մեդիկալ ենք տալի որ բժշկական դառնեն ու ասում է սրանով իրենք բավարարվում են բայց ասում է գկա մի ժամանակ եւ այսօր մենք ականատես կլանք այդ եկած ժամանակին, որ գասի պետությունը ինքը դժվարություն կունենա հայթայթելու, ինչ պիտի լինեն այդ մարդիկ։ Դրա համար ասում եմ, ավելի լավ է փոխանակ ամեն առավոտ մի հատ ձուկ դալու այդ ընտանիքին սորվեցնել թե ինչպես պետք է ձուկը բռնել, թե ինչպես պետք է գնալ լիճը եւ ինքնափավ լինեն։ Ու այդպեսով ասում է իրենք ավելի ցեվով կարող են
թե հոգեբես ուրախ լինել, որ իրենք են գոյացնում իրենց եկամուտը եւ միևնույն ժամանակ նաեւ surveillance գան եւ ես տեսնում եմ այդ աշխատանքի կատարելագործումը ծեր մոտ նախ մեմ դեսակ դժվարությունը այն էր որ զինվորները չունեին բավարար ուսում որոնք կարողանան ավելի լավ բարվոք եկամուտ ստանան ուրեմն ինչ էր պետք իրենց ուսում որ լավ հիմա շուգան ինչ է IT շուգան է եւ դες օրինակի համար դու քո մասնակցությունը կորց դրիր եւ սերունդ պատրաստեցիր Եվ նաև ասեմ, որ Նարինեն անգլերենի դասընթացն է վարում, որտեղ եւս շատ կարեւոր եւ երևի ավելի կարեւոր անգլերեն լեզվու իմացություն, որը բացում է դարպաս դեպի աշխարհ, հա, այսինքն մարդիկ ինտեգրվում են, կարող են հասկանալ ամբողջ ժամանակակից տեխնոլոգիան ցավոք սրտի անգլերենը։ Այո, դե հիմա անգլիաց ասած 100 տարի առաջ ֆրանսերեն էր, դրանից առաջ լատիներեն էր։ So մարդ պետք է նաև ժամանակակից լինի իր գիտելիքները։ Եվ այդ ցևով ես կարծում եմ, որ հիմա մեծ մամասալարն է, ինքը մարասցի էր, գսեր որ Tenjeren բդավ ղապախը կդավ գլխուն so ես իբրծես տեսնում եմ հիանում եմ որ tenjeren եւ ղապախը այնպես իրար լրացնում են որ ճիշտ է ցերկերեն բարե բայց եւ այնպես այնքան կեղեցիկ պատկերացում է որ կարողանում եք դուք ցերկի դված Հայաստանի համար հայրենիքի համար մեր ժողովրդի համար մեր ժողովրդի աբակայի համար քիչ առաջ մենք խոսելիս ասում ենք Այն աշակերտներ, որ 5 տարի առաջ մենք ցեք աշխատել եք, մենք իմանում ենք, որ ամուսնացան, երեխա ունեցան։ Դրա մասին մի հատ պատմեք։ Դե շատ իհարկե գիտեք, նենց հաճելի էր, երբ որ օրինակի համար մեր տղաներից ստացան աշխատանք, հետո անցավ ժամանակ, դե կապը մենք միշտ կապը պահում ենք, մեր կապը կա շատ անհատական եւ ասած, որ գնել է տուն։ Հետո անցավ ժամանակ իմացանք, որ բարիք են սպասում մի այլ ընտանիք, որ նորից գիտեինք, որ շատ էին ուզում բալիկ ունենալ եւ հանկարծ իմացանք, որ մեկի փոխարեն երկու բալիկ ունեցան, հետո երրորդը եկավ եւ դա այնքան մեծ ուրախություն է, երբ որ դու տեսնում ես ու ոնց որ չգիտեմ, չեմ էլ կարող բառերով Այսքան երիտասարդ արդեն տատիկ պապիկ եղած Ես դες ասեմ մի բան, գիտեք ինչ Ստեփան ջան, եթե մի րոպե ունենք, երբ որ մենք այդ երեխաներին մի ընտանիքին մենք նույնիսկ խավոր կանգնեցինք Խավոր դառանք եւ կանգնած ենք Ռուբենին երեխաներից մեկին տվեցին եւ ասացին տես պապիկի մոտ ես Ռուբեն պապիկ ես սկսեցի կողքից մի քիչ շաղվել ասեցի Ռուբեն պապիկ ես այդ պապիկի կինն եմ մեկն ասեց կուզես տատիկի մոտ գնալ ես շփվեցի որ տեսնեմ որտեղ է այդ տատիկը պարզեց որ այո պաստորին այդտեղ էլ դա քիչ մնաց ես կարող եմ անկեղծ ես ցեզ գիսպել ուրեմն սկիզբը երբ որ ինձ ասում էին գնա քերու մոտ գնա հոբարի մոտ գնա ես մտածում եմ ես ինչ հոբարի ես ինչ քերի եւ այլն բայց եւ այնպես բադահեց որ անցյալ տարի երբ որ գնացել էինք օգնություն տանելու աղավնավանք Եվ այնտեղ ուրեմն երիտասարդ մայրիկը իր երեխին հետ ասեց գնա պապիկի հետ Առաջին անգամը դա պապիկ այդ բանաստը Բայց ես պետք է ասեմ թող Աստված ցեզի այնքան կյանք տա որ դուք արժանանաք տատիկ պապիկի եւ արդեն այդ սրբազան աշխատանքը որ դուք տանում եք իրապես միշտ օրտնված լացես եւ ցեր ընտանիքի որովհետեւ ես միայն հավատում եմ որ նվիրումով սիրով այս ինչ որ անում եք դուք սիրո դա արդացոլումն է անգերտ որովհետեւ հայրենիքը լեզվով խոսքով բաժակաճարով չգիտեմ սեղանների շուրջ մեծ խոսելով չէ ամեն մեկս փոքր քայլերով Եվ ցերը արդեն հսկայական քայլ դարձած է, ցերը արդացոլում է ցեր աշխատանքի մեջ։ Ես ուրիշ բան չունեմ ասել։ Ուրեմն, սրա մասին եթե բան ասելիք ունենք, ասենք, ավելցնենք։ Եվս մեկ անգամ հիշեցնենք դեկտեմբերի 20-ին
7-ից 9 Hero House Miraloma Avenue-ի վրա է 326 Miraloma Avenue Glendale այնտեղ է լինելու կարող եք QR կոդով տոմսերը գնել նույնիսկ կարող եք գալ այնտեղ մենք եւ նաեւ նկարագրության մեջ կտեղադրենք հղումը լինքը որպեսզի կարողանաք գնել տոմսերը Միևնույն ժամանակ նաեւ ես արդեն տեղադրել եմ ծեր ad-ը իմ էջի մեջ եւ նույնպես նաեւ մեր այս ծրագրի ավարտին կավելացնենք նաեւ QR-ը որպեսզի սիրելիներ ես կարծում եմ որ կարևորը այն չէ թե ինչքան պետք է նվիրել որտեւ անգերց եկեք ասեմ ցեզի մենք այս ծննդյան օրերին տոնական օրերին ինչու իրարու նվեր կտանք Ընդհանրապես դուք մտածել եք ինչու ենք մենք նոր տարվան կամ այս ծննդյան կամ այս շրջանին իրարու նվեր կտանք Ուրեմն ցեզի ասա իսկական նվերը Աստված այնքան սիրեց աշխարհը որ իր միածին որդին տվավ որպեսզի ով որ հավատա չկորցվի այլ հավիտենական կյանք ունենա Այս խոսքերը իմ խոսքերը չեն, այս խոսքերը Հովանու Ավետարանի 3-րդ գլխու 16-րդ համարի մեջ John 3:16 Բացեք եւ կգարտակ Աստված այնքան սիրեց աշխարհը Եվ ինչպես քիչ առաջ ես արդեն ասի սիրո ադացոլումն է աս Երբ որ իրապես մենք կսիրենք մեր հայրենիքը կսիրենք մեր ազգը կսիրենք մեր ժողովուրդը Եվ ամեն դժվարություններից անկողմ հաղթահարելով բոլոր այս ահութողերը մենք կհավատանք որ մեզ ամեն մեկը կգրնա դրական ներդրում կատարել Եվ այս խաղապարով է որ իմ շատ սիրելի Ռուբենը իմ շատ սիրելին ու գիտեք կուզենամ մեկ բան միայն ավելացնել եթե ինչ-ինչ պատճառներով մարդը չի կարող գալ Նույնիսկ եթե ամիսը 10-ից $20 մարդիկ մեզ աջակցեն, դա արդեն քիչ բան չի, որովհետև իսկապես ամեն լուման գալիս է դոլար է դառնում եւ մեծ օգնություն է դառնում։ Եվ շատ կարեւոր է, որ մեր ծրագիրը մնա անվճար, որ մենք այդ կրթությունը, այդ գիտելիքները տրամադրենք առանց վճարի եւ առավել եւս տրամադրենք համակարգիչ, որտեղ գաղտնիք չէ, որ ոչ բոլորը կարող են ունենան մանավանդ հեռավոր գյուղերում եւ մարզերում եւ շատ կարեւոր է որ այնտեղ լույս լինի, այնտեղ կրթություն լինի եւ այնտեղից մարդիկ կարողանան վաստակեն եւ ծաղկեն մեր սահմանամերձ շրջանները, մեր մարզերը եւ շատ կարեւոր է որ մեր ծրագիրը մնա անվճար եւ հավելվի եւ ավելի ընդլայնվի եւ դուք եք երաշխիքը այդ ընդլայնման եւ մենք շատ ուրախ կլինենք Եթե դուք աջակցեք մեզ, շատ շնորհակալ կլինենք։ Եվ պետք է անկեղծ ասել, ես անունը չիտամ, որ հանկարծ որևէ մեկը չնեղանա, եղա ես գյուղի մեջ, եւ այդ գյուղի մարդկանց հետ շփվեցի, խոսեցի։ Ու ես զարմացա, եւ Ամերիկայում որ եկա ասեցի, իմ ընտանիքից բռնած, իմ շրջապատին որ այս գյուղը ունի ընդամենը մեկ հատ սղոց։ Ընդհանուր գյուղը ունի մեկ սղոց եւ այն եթե մեկը այդ սղոցը չի օգտագործում, նոր ու մյուսը կարողանում է օգտագործի։ Եվ նմանապես երիտասարդների հետ խոսելիս ասում է այո։ Ուրեմն cousin-ներով ընդամենը ունին մեկ լապտոպ, մեկը առավոտն է օգտագործում, մեկը կեսօրը, մեկն էլ ասում է քնելուց հետո ես վերցնում եմ օգտագործում եմ։ Եվ երբ որ այս բոլոր դժվարությունները մենք կտեսնենք, այո կա։ Եւ ամենտեղ կա։ Այո։ Ֆիլիպինը երթակ կա, Մեքսիկոյը երթակ կա, Արգենտինայի աշխարհի որևէ մեկ մոտ տեղերը կա, բայց դրանք այդքան իմ սիրտը չեն ցավացնում, որքան որ մեկը ասի ես Հայաստանի ասինչ գյուղի մեջ եմ, ասինչ քաղաքի մեջ եմ, ասի սահմանամերձ ռայոնի մեջ եմ եւ չունեմ։ Ես բոլորովին տարբեր կսկամ, վստահ եմ դուք էլ նույնը կսկաք եւ այդ
Դե լավ ուրեմն։ Հիմա բանանենք ամեն մեկը արիթունին գոչ ուղղելու մեր հանդիսադեսին։ Հա։ Ժորժ ջան, դարեք մեր թմակիցը, միացեք մեզ, մասնակցեք այդ գործընթացին եւ հավաստիացնում եմ ձեզ մեծագույն հաճույք դուք կզգաք, մեծագույն բավարարություն դուք կզգաք եւ մեծ գործ կանեք մեր ընդհանուր մեր երկրի համար։ Այդքանն եմ ուզում ասեմ, ուրիշ բան չկա ասելու։ Իսկ ես կուզենամ այս տարվա վերջին օրերին պարզապես շնորհավորել ձեր գալիք ամանորը, Սուրբ Ծնունդը եւ հուսամ, որ բոլորս կլինենք առողջ, կունենանք ուժ, որ շարունակենք միասին մեր գործը։ Շնորհակալություն ձեզի եւ ուրեմն սիրելի հերոստատիտող բարեկամներ, ես ընդհանրապես միշտ քարիագով մգուզեմ վերջացնել մեր այս ծրագիրները։ Այսօր այս վահուն միայն իմ միտքը գալիս է Սատարաբադ երկի առաջին քարիագը, որ գսե երբ չի մնում ելք ու ջար, խենթերն են գտնում հնար, այսպես ծագեց արեքագեց learning mission-ի ծրագիրը մեծ։ Շնորհակալություն Ստեփան ջան։ Եվ ուրեմն սիրելիներս, այո, մենք սիրենք մեր հայրենիքը ոչ թե խոսքով, այլ գործով հայրենիքին օգնելով։ Եվ ամեն մեկս աղյուսը չմոռնաք, այդ աղյուսը, որ եթե երթակ Home Depot հիմա ժամանակին 60-70 սենտեր, հիմա 1 դոլար 29 է եղել։ Բայց այդ կարմիր աղյուսը, որ առնեք, այդ աղյուսի քինով կարող եք դուք մեկ ընտանիքը պահպանել օրական 1 տալով ընդամենը 1 դոլար։ Ուրեմն սիրելիներ, ես ինչպես գեղեցիկ ձևով այլն ասեց, ես պարզապես ավելցնելու բան չունեմ ասելու, մաղթում եմ ձեզի բարի աշխատանք, բարի կյանք եւ մեր մայր հայրենիքին պայծառ երկինք եւ կանաչ ճանապարհ։ Ցտեսություն։